ՀՀԿ-ական պատգամավոր Լևոն Մարտիրոսյանը սահմանադրական փոփոխությունները եւ հանրաքվեի անցկացումը համարում է պատմական եւ դարակազմիկ իրադարձություն, որի անհրաժեշտությունը, սակայն, դեռ պետք է համոզել մարդկանց։ Միակ խնդիրը այն է, որ մարդկանց համոզենք վերել ուրեմն դա տեղամասեր, որովհետեւ քաղաքական լուրջ խնդիրներ չկան, կուսակցական պայքար չկա, անձերի պայքար չկա, այդ պարագայում շատ դժվար է մարդկանց համոզել, որ կարևոր է առավոտյան զարթնել և գնալ ընտրատեղամաս։